Այո, ինքնաբացարկի միջնորդություն ենք ներկայացրել մի շարք պատճառաբանություններով եւ գլխավոր հարցը իհարկե նա է, թե ինչպես է այս բողոքը մակագրվել Արմեն Դանելյանին։ Իհարկե մենք բացատրեցինք այդ հարցը եւ ակնկալում էինք պատասխան, բայց բնականաբար նա ընդհանրապես ասաց, որ նախագահն է մակագրել եւ որեւէ պատճառաբանություն չներկայացրեց, թե ինչ իրավունքով է նախագահը մակագրել իրեն եւ սակայն մեր բարձրացրած հարցերով մենք հասկացանք, որ այո, մամուլում շրջանառվող այն լուրերը, որ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի կողմից է արգրավում իրականացվել, որի արդյունքում էլ փաստորեն համակարգիչները, որի միջոցով պետք է իրականացվել մակագրումը, արգրավել են եւ նախագահը ինքն է փաստորեն մակագրություն իրականացրել։ Նախ ասենք, որ սա բնականաբար օրենքով սահմանված կարգով չէ, որովհետև օրենքը նախատեսում է միայն մեկ դեպք, դա անհաղթահարելի ուժն է, որի պայմաններում նախագահը իրավունք ունի իրականացնելու մակագրություն։ Սա բնականաբար չի կարող համարվել անհաղթահարելու ուժ, որովհետև այդ համակարգը շատ արագ հնարավոր էր վերականգնել եւ մակագրությունը իրականացվել օրենքով սահմանված կարգով։ Մենք իհարկե հարց ենք բարձրացրել, որ սա լրջագույն խնդիր է, որ գործադիր մարմինը փաստորեն ուղիղ ազդեցություն է գործադրում դատական իշխանության նկատմամբ, եւ եթե այսպես լինի, ապա ոչ մի դժվարություն չկա բարդ իրականացնող մարմինեն տվյալ պարագայում փաստորեն ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտն է իրականացրել արգրավումը, այն դեպարտամենտը, որի միջնորդությամբ Մամբել Փարամազյանը կալանավորված է եւ որը քննում է Մամբել Փարամազյանի վերաբերյալ գործը։ Այսինքն այդ մարմինը, որի ըստ էության միջնորդության բավարարման դեմ առաջայցյանի դատարանի որոշման դեմ բողոք է ներկայացված, կարող է գալ համակարգիչը արգրավել եւ իրավիճակ ստեղծել, որ իրենց ցանկությամբ իրականացվի մակագրություն, ինչը եւ կատարվել է։ Ինչ են արգրավել, բացատրվել է։ Հա, չի բացատրվում ոչինչով, վարույթում դա ընդհանրապես չի երևում։ Չնայած պետք է երևար, եւ մենք այդ հարցը բարձրացրել ենք, որ դատավորը իրավունք ուներ այս դատական նիստը բացելու միայն այն բանից հետո, երբ որ ինքը կպարզեր, որ օրենքով սահմանված կարգով է այս մակագրությունը իրականացվել, որից հետո նոր ինքը իրավունք ուներ այս դատական նիստը գումարելու։ Բայց դատարանը նույնիսկ դա չի էլ պարզել եւ համենայն դեպս դա չբացահայտեց։ Իհարկե նաև այլ պատճառաբանություններ են բերվել, որովհետև մենք գիտենք, թե Արմեն Դանելյանն ով է, սա այն դատավորն է, որը տարիներ շարունակ վատագույն դատավորն է ճանաչում, եւ այն դատավորն է, որ ոչ մեկի համար երևի գաղտնիք չէ, որ իշխանության ցանկացած պատվեր իրականացնում է։ Ուստի մենք խնդրել ենք նրան, որպեսզի ինքը ինքնաբացարքայտի, եթե իր մեջ ընդհանրապես ինքը ուժ ունի, որը այդպիսի որոշում գոնե թե կայացնելու, որ ինքնաբացարքայտնի, ընդ որում մենք ներկայացրել ենք նաև Մամբել Փարամազյանի դիրքորոշումը, որը ներկայացրել է, որ ինքը ցանկանում էր իհարկե այս բողոքի քննարկմանը մասնակցել եւ դատարանի առջեւ իր խոսքը ասել, բայց այն բանից հետո, երբ որ պարզել է, որ դա լինելու է Արմեն Դանելյանը, քանի որ ձևական բնույթ է կրում այլևս այս դատական նիստում բարձրացված հարցերը, ուստի նա չի ցանկանում այս դատական նիստին մասնակցել։ Մենք եւս նշել ենք, որ մենք եւս չենք մասնակցի դատական նիստին, եթե դատարանը որոշեց, որ ինքնաբացարքի միջնորդությունը չի բավարարում եւ այս դատական ստուգումը, եթե դա արդեն կլինի դատական ստուգում, իրականացնի Արմեն Դանելյանը։ Այսինքն ձեր բողոքը չեք ներկայացրել։ Հա, մենք անիմաստ ենք համարում, բողոքը ներկայացված է, բողոքի փաստարկները ամբողջը կան, բայց իհարկե մենք բազմաթիվ հարցեր ունենք դատարանի առջև բարձրացնելու, բայց մենք չենք կարող ձևականությունների ետևից ընկնել, ուստի եւ մենք խնդրել ենք, հորդորել ենք դատարանին, բերել ենք նախկինում կայացված իր բազմաթիվ որոշումներ եւ այլն, որով հիմնավորել ենք, որ ինքը անկաշկանդ գործել չի կարող, եւ հորդորել ենք ուղղակի ինքնաբացարք հայտնել, տալ մեզ հնարավորություն, որպեսզի մենք այս հարցը բարձրացնենք այն դատավորի առջեւ, ով գոնե թե օրենքով սահմանված կարգով կքննի այս գործը եւ իրավունք ունենա այս բողոքը քննարկել։ Եթե Դանելյանը այսպես չի հանձնվում եւ ինքն է շարունակում գործը քննել, ինչ է դրանից հետո սպասում։ Ամեն դեպքում պետք է Եթե շարունակի, բնականաբար ինքը մեր բողոքը մերժելու է, շարունակելու ենք սպառել ներպետական ացանները, որպեսզի կարողանանք հարցը եվրոպական դատարանում բարձրացնել։
Այսինքն մեզ մոտ հիմա դեժավյու իրավիճակ է, մենք չնայած սովոր ենք դրան, որ Հայաստանի ներպետական ացանները քաղաքական տիպի գործերով միշտ եղել են ուղակի սպառելու վայր, որպեսզի կարողանաս եվրոպական դատարան բողոք ներկայացնես։ Իսկ այն բանից հետո, երբ որ համակարգիչը անհետ կորել է վերաքննիչ քրեական դատարանի և նմանկեր հին, բայց շատ նոր նախագահ Տիգրան Սահակյանը հիմա էլ այս բողոքը մակագրել է Արմեն Դանելյանին, մեզ համար թե ամեն ինչ արդեն պարզ է։ Ստեղ կոնկրետ Արմեն Դանելյանից ակնկալել, գիտեք, դատական պաշտպանություն անիմաստ է։ Իսկ դատավոր ինչ-որ բան ասես միստի ժամանակ, ինչ-որ ձեր հիմնավորումներին ինչ-որ բան արձագանքես, թե գիտեք, կարելի է ասել ոչ, դե բնականաբար ինքը կարձագանքի ինքնաբացարկի որոշումով, միջնորդությունը քննարկելու արդյունքում կայացված որոշումով, բայց կարծում եմ բավականին ծանր տարավ, որովհետև մենք էլ երկար տարիներ կուտակված իրան ասելիք ունեինք, ինչը ասեցինք։ Շատ կարճ, նորից պարզաբանում չհնչեց առհասարակ ուր է համակարգիչը, ուր են սերվերները, որովհետև այն դատախազը, որը ներկա էր դատական նիստին, առնվազնի պաշտոնը պետք է, որ դրա մասին տեղեկություն ունենար, բայց նման տեղեկություն չհայտնվեց և դատախազի կողմից փորձել չարվեց դատարանից պարզել, ի վերջո այս մակագրությունը ինչպես է տեղի ունեցել, որ օրն են տարել, այս նյութերը երբ են հասած եղել վերաքննիչ դատարան, ոնց եղավ, որ հենց այդ օրը պետք է այդ մակագրությունը տեղի ունենար, ինչու մի երկու օր չսպասեցին, կամ այդ երկու օր ես տրամաբանությամբ եմ ասում, որովհետև բարձագույն դատական խորհուրդը օրենքով սահմանված պարտականություն ունի ապահովել այդ համակարգի բնականոն աշխատանքը։ Երբ որ ես ասում եմ երկու օր, կանխատեսում եմ, որ երկու օրում այդ հարցը պիտի լուծվեր, եթե ինչ-որ մեկը համակարգիչը հարգրավել է կամ հափշտակել է կամ համակարգիչը ցնդել է, պետք է ապահովել այլ համակարգիչ, բայց ես ժամանակից առաջ կընկնեմ, դուք կտեսնեք ամիսներ շարունակ սա դառնալու է անցավոր պրակտիկա այս մակագրությունը։ Ես դեր եկան այստեղ դեմ եղան թե վերջնականության։ Հա, իհարկե, տենց առարկեցին, դե ի պաշտոնի։ Իվենք նաև մի բան պետք է հավելենք, որ ըստ օրենքի, եթե կան հաղթահարելուշ, ապա նախագահը իրավունք չունի մակագրելու այն դատավորին, որին ինքը կցանկանա։ Այնտեղ հստակ սահմանված է, որ ըստ ազգանունների այ բնական կարգի է մակագրվում։ Եթե այդպես նայելու լինենք, ուրեմն պետք է մակագրվեր օրինակ Ազարյանին, ոչ թե Դանելյանին, կամ մյուս դատավորներին, որոնք այ բնական կարգով նախորդում են իհարկե Դանելյանին։ Ու անհասկանալի է, այս պարագայում ինչպես մակագրվեց վատագույն դատավորին, ոչ թե լավագույն դատավորին, որը առաջին տեղն էր զբաղացնում այդ մակագրման ցուցակում, եթե օրենքով սահմանված կարգով լիներ անհաղթահարելի ուժ և մակագրությունը իրականացրել նախագահը։ Անհաղթահարելի ուժը տիկնիկական, օրինակ երբ համակարգը խափանվում է, դա է։ Ես համարում եմ, որ բնականաբար ոչ, որովհետև համակարգը վերականգնելը շատ կարճ ժամանակում հնարավոր է վերականգնել, անհաղթահարելի ուժ տարբեր իրավիճակներ կարող են լինել, որը վերականգնման ենթակա չի, այսինքն հիմա չի կարող, չէ, համակարգիչը, բնականաբար, մենք նաև այդ հարցը բարձրացրեցինք, ինչու օրինակ 10 օր հետո է Փարամազյանի բողոքը մակագրվել, ինչու 10 օր հետո, եթե 10 օր հետո էիք մակագրում, ոչ թե ավելի վաղ էիք մակագրում, երբ որ համակարգիչները առգրավված չեն, ապա մակագրեիք 11-րդ օրը, երբ որ վերականգնված կլիներ, դա, այսինքն եթե այդ մի օրը ձեզ պահանջում էր, որպեսի դուք համակարգը վերականգնեիք, ապա վերականգնեիք նոր մակագրությունը իրականացնեիք, այն էլի եմ նշում, պատճառաբանություններ չհնչեցին, թե լավ, եթե նույնիսկ դուք սա համարում եք անհաղթահարելի ուժ, ապա ինչու չի մակագրվել հայ բնական կարգով, որը որ պահանջում է օրենքը, եւ ինչու չի մակագրվել օրինակ Ազարյանը։ Հիմա երբ Ազարյանը ինձ համար անցանկալի է, հա, դրա համար ամենայն դեպս մենք գիտենք, որ Ազարյանը համարվում է արդեն 4-րդ տարին լավագույն դատավորը եւ արդեն 4-րդ տարին վատագույն դատավոր համարվում է Դանելյանը։ Բնականաբար այդ վատագույն եւ լավագույն լինելը գնահատականը մարդիկ չեն ստանում նրա համար, որ իրենք գեղեցիկ են կամ տգեղ են։ Իրենք ստանում են իրենց որոշումներով, իրենք ստանում են օրինականության ընկալումներով եւ օրենքը իրենք արդյոք իրականում կիրառում են օրենքը, թե ոչ, թե
օրինակի համար ես ձեզ ասեմ, որ Դանելյանը ընդ որում այն անձն է, ով կարող է օրինական դատական ակտեր կայացնել, ու ինքը իր մեջ ուղղակի ուժ չի գտնում քաղաքական գործերով պատվեր չկատարել, եւ դա ակնհայտ է։ Դիկիսոնա, այսինքն այսօր նիստում մակագրման դատավոր ինքնավարտակի հարցն է քննարկել, ոչ թե խափանման միջոց կանանավորման անդրադարձ այսօր։ Քննարկվելու է այդ հարցը, մեկ ժամվա ընթացքում կհրապարակվի դատավորի որոշումը, թե ինքը բավարարել է արդյոք մեր միջնորդությունը, թե ոչ, որից հետո եթե նա կմնա այս գործով դատավոր, ապա պետք է իրականացնի դատական ստուգում, բնականաբար այդ դատական ստուգմանը մենք արդեն ներկա չենք գտնվի, մյուս կողմը կգտնվի եւ ինքը իր որոշումը կկայացնի։ Եթե ինքը չի լինի իր մեջ ուշ կգտնի, գոնե թե ասելու, որ այո, օրենքով սահմանված կարգով ինձ մակագրությունը չի իրականացվել, ուստի ես ինքնաբացարկ եմ հայտնում, այս պարագայում բնականաբար կլինի այլ դատավոր, որն էլ կստուգի որոշման օրինականության երևույթը։ Իսկ ինքը դեռ նաև անդրադառնա պարոն Խարամազյանի տեսակցության արքեփինած մասով բողոքարթման ձեր կողմից բողոքարթման գործընթացի ինչ փուլում է սա։ Այո, մենք արդեն բողոք ենք ներկայացրել, բնականաբար դա բավականին երկարատև գործընթաց է, որովհետև պրակտիկան ցույց է տալիս, որ ամիսներ է տևում, մինչև որ դատարանն է հասնում այդ բողոքը եւ մինչեւ որ դատարանը։ Իսկ ինչ հիմնավորումներ է ներկայացրել իր այդ որոշումը կայացնել։ Ընդհանրապես ոչ մի հիմնավորում չի ներկայացրել այդ որոշման մեջ, ուղղակի գրել է, որ որպեսի օբյեկտիվ բազմակողմանի քննվի գործը եւ այդ հնարավորությունն ունենա, ապա այս պարագայում ինքը գտնում է, որ պետք է արգելք կիրառվի եւ հեռախոսազանգերի եւ նաեւ տեսակցությունների, բնականաբար օրենքը պահանջում է, որպես բացառիկ դեպքերում դա պետք է լինի, պետք է բնականաբար լինեն հիմնավորումներ, հիմնավորումներ չկան։ Շնորհակալություն։